Գիտեք, որ համաձայնագրությունների հայտարարությունը եղել է այն ժամանակ, երբ լիագումար նիստերի դահլիճում նիստեր եւ բնականաբար իմ քայլը խմբակցությունը դեռ չի հասցրել քննարկելու եւ ձևավորելու դիրքորոշում այդ կապակցությամբ։ Մենք խոսենք, քննարկենք եւ անպայման տեղյակ կպահենք նաեւ հանրությանը, թե ինչ ենք պատրաստում անել այդ կապակցությամբ։ Հանրաքվեի որոշում կայացվեց տիկին մակունց, արդեն քվեարկեցի 88 հոգի միաձայն, այսինքն սրանից հետո ընթացակար կարող է լինել, թե արդեն պետք է մտածել, թե ժամկետը երբ է եւ հանրաքվե անցկաց։ Իրավական առումով չգիտեմ ինչպեսի ընթացակարգեր է նախատեսում նման դեպքերում, երբ հանրաքվեի որոշման հետ կապված Վենետիկի հանձնաժողովը կոչ է արվում դիմել Վենետիկի հանձնաժողովին։ Միակ բանը պետք է իհարկե որոշումը լինի հանրապետության նախագահի մոտ եւ հաստատելուց հետո նոր արդեն կազմակերպչական աշխատանքներ կկա։ Համանագրական դատարան ուղարկվելու է։ Ոչ, նախագիծը համանագրական դատարան չի ուղարկվելու։ Այսինքն ուղարկվել է նախագահի ստորագրության համար ու այն Այո, ճիշտ այդպես։ Ժամկետները կարող եք արդեն ասել, երբ կլինի հանրաքվեն քննարկելը։ Ժամկետները կախված են մի քանի օրով, փոփոխական կարող են լինել, կախված այն հանգամանքից, թե որ օրը կստորագրի նախագահը։ Վստահություն կա, որ կստորագրի։ Այո, կա այդ վստահությունը։ Եվ ժամկետները, ցեք հիմա ժամկետների հետ կապված նշեմ, որ նախնական, եթե չեմ սխալվում, մարտի վերջ մինչև ապրիլի 5-ի ժամանակահատվածն է լինում։ Այսպես չի մտահոգում, որ իսկ վարչապետի եւ նախագահի վերջին հանդիպման ժամանակ է այդ համաձայնությունը ձեռք բերվել։ Վարչապետի եւ նախագահի հանդիպումից հետո նախ մամուլում տեղեկացվել էր այն մասին, որ նրանք քննարկել են նաեւ սահմանադրական դատարանին առնչվող այս թնջուկի մասին եւ վարչապետը նույնպես գրառում արել էր։ Քննարկման մանրամասներին տեղյակ չեմ։ Տեկին մակոնց ձեր չի անհատեք, որ հանրությունը ունի բավարար գիտելիքներ նման քվեարկության մասնակցելու համար։ Իրավական գիտելիքների մասն է խոսքը։ Ժողովրդավարության, ժողովրդավար երկրում չկա այլ ընտրանք քաղաքացու կամարտահայտմանը եւ ընտրությունը հենց ժողովրդի կամարտահայտման ճանապարհներից։ Դեպի մակոնց ձեր չի անհանգստացնում, որ այնպիսի հապճեպությամբ ընդունեցիք այս նախագիծը, որ նույնիսկ միջազգային կառույցների արձագանքը լսել եւ դրանք քննարկել ու դրանց արձագանքել չհաջողվեց ես։ Միջազգային կառույցներից, այսինքն այսօր համազեկուցողներից մենք հայտարարություն ստացանք, որտեղ որքանով ես հասցրեցի տեղեկանալ, որևէ քննադատություն չկա, կա առաջարկ, հնչեցված առաջարկ, իսկ հրատապությունը պայմանավորված է մի շարք հանգամանքներով ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում ելույթների ընթացքում արդեն պարզ են այն շեշտադրումները, թե ինչով է պայմանավորված հրատապությունը, ինչպես նաև առաջիկայում գիտեք, որ աշխատանքային խումբը արդեն ձևավորված է սահմանադրական փոփոխությունները քննարկելու առումով եւ մենք այդ համատեքստում նույնպես կարևորում ենք այս գործընթացը։ Ձեր քաղաքական ուժը նույնիսկ ընտրական օրենսգիրքներ պահանջում նախկին իշխանությունների օրոք ուղարկել Վենետիկի հանձնաժողով։ Ինչու այս անգամ այդ տարբերակով չգնացիք հանրաքվեի դրվող հարցը չուղարկվեց միջազգային կառույցներին։ Որովհետեւ նախորդ բոլոր ընտրությունները եղել են մեծ ագույն կասկածի տակ լեգիտիմության առումով, այստեղ այս պարագայում 2018 թվականի ընտրությունները որևէ կերպ չեն վիճարկվել որևէ ինստիտուտում։ Նախագահ այսօր երկու, այսինքն մեկ օրենսդրական փաթեթ արդեն հրաժարվել է ստորագրել եւ ուղարկել է, հայտարարվել է, որ ուղարկելու է համանրական դատարան դրանց համանրականությունը պարզելու համար, ստուգելու համար։ Վստահությունը ինչու է պայմանավորված, որ այս անգամ նման կերպ չի վարվի, այսինքն այս որոշման հետ կապված։ Գիտեք, բնական է, որ նաև կլինեն նախագծեր, որոնց հետ կապված նախագահը կունենա որոշակի դիտարկումներ եւ միշտ չի, որ կկիսի իմ քայլը խմբակցության դիրքորոշումը, սա բնական է։ Եվ կայ վերջո խոսում էինք եւ խոսում ենք, շարունակում ենք բարբերաբար խոսել ինստիտուտների զսպման եւ հակակշիռների մեխանիզմի կարեւորության մասին, այնպես որ սա բնական է։ Ինչ վերաբերում է հանրաքվեի առնչությամբ, ապա թե վարչապետը իր խոսքում նշեց, որ քննարկման արդյունքում նրանք ներկայացրել են միանշանակ դիրքորոշում հանրաքվեի կարևորության մասին եւ դա ինձ վստահություն է շնչում։ Gracias.
ընթացքում տեսեք, եթե դուք չօգտվեք այս հնարավորությունից, ապա ձեզ սպասվում է այս տարբերակով հավատացում։ Ես չէի կապի մի գործընթացը մյուսի հետ։ Դրանք իրարից անկախ գործընթացներ են, որոնք ինչ-որ չափով փոխակապակցված են միայն այն առնչությամբ, որ առնչվում են սահմանական դատարանի անդամներին, բայց անկախ ամեն ինչից այս գործընթացը անհրաժեշտ էր իրականացնել։ Այդպես այդպիսի որոշում կայացրեց իմ քայլը խմբակցությունը։ Վարչապետ, դուք գիտեք, որ այդ 7 դատավորները չեն օգտվել այս հնարավորությունից, որ ինձ արեց։ Մենք չենք կարող նման վստահություն ունենալ ոչ օգտվելու, ոչ չօգտվելու առումով, որովհետև կապ չունենք դատավորների հետ եւ չգիտենք իրենց դիրքորոշման մասին, այնպես որ չեմ կարող ասել, թե ինչպես կվարվեն նրանք։ Դրա համար որևէ կերպ չէի կապի մի գործընթացը մյուսի հետ։ Ինչով է կարևոր, արդեն հնչեց դահլիճը։ Վարչապետն ասեց դեռուս չի, եւ եթե նույնիսկ պատրաստ է առանձին հանդիպել, եթե օրինակ որոշեն բոլորով օգտվել վաղ կենսաթոշակից, հանրակրվեն ինչպես է չեղարկելու, եթե օրենք արդեն ընդունվեց։ Դե եթե այդպեսի բան տեղի ունենա, արդեն իրավաբանների հետ կխորհրդակցենք եւ կտեսնենք։ Նախապես չեք քննարկել, որովհետեւ վարչապետը առաջարկ հնչեցրեց։ Այս պահին այդ առնչությամբ դիրքորոշում հայտնել չի ցանկանում։ Իսկ առանց քննարկելու է վարչապետը, թե գիտի ձեր չի ասել։ Ես այս պահին իմ քայլը խմբակցության դիրքորոշումը այդ կապակցությամբ չի ցանկանա հայտնել։ Դիկին մակուց օրենքը ցույց տալիս է առանց համանդրական դատարանի եզրակացության հանրակրի անցկացնել արդյոք այս ճանապարհի իրավականը։ Մենք շուրջ 5-6 ժամ, եթե ոչ ավելի, հենց այդ ենք քննարկում Լիա Գումարնիստերի դահլիճում եւ կարծում եմ արդեն սպառիչ պատասխաններ հնչել են։ Չեք փախնես, դու մաղրիներ ես հակաս համանդրականը։ Իմ ելույթում ես նույնպես անդրադարձել եմ այդ բոլորին եւ վկայակոչել եմ սահմանադրության ամփոփելի երկրորդ հոդվածը, որտեղ մեր դիտարկմամբ խախտվում է ժողովրդավարության կարևորագույն սկզբունքը եւ ժողովրդի իշխանության իրացման կարևորագույն մեխանիզմերից մեկը։ Արդեն դրա մասին խոսել ենք եւ բավարար ու սպառիչ պատասխաններ ենք ունենալ։ Բայց այսպես խախտվում է սահմանադրության 168-րդ հոդվածը, որը սահմանում է սահմանադրական դատարանի դիազորությունների դիտի մարդուց։ Ժողովրդի իշխանության իրացումը այլ ընտրանք չունի եւ մեր սահմանադրական պարտավորությունների շրջանակում է նաեւ ապահովել այդ իրավունքների իրացման իրացումն ամբողջությամբ, այնպես որ այստեղ եւ եթե թույլ տաք շարունակեմ, գիտեք, կա իրավական, այսպես եւ իրավաբանական հանրույթը որևէ կերպ դրան չի հակադրվում, որ կա իրավական որոշակի փակուղում։ Մի կողմից խորհրդարանական հանրապետությունում, օրինակ, ազգային ժողովին տրված են սահմանադրական փոփոխություններ իրականացնելու լիազորությունների շրջանակ, որը սակայն ամբողջությամբ խորհրդարանը հնարավորություն չունի իրացնելու, որովհետև դրա համար թույլտվություն, օրինակ, հանրակրի անցկացնելու համար պարտադիր կերպով թույլտվություն պետք է ստանա սահմանադրական դատարանից։ Ինչու եմ անվանում թույլտվություն եւ ոչ թե հաստատում կամ եզրակացություն, որովհետև այն ոչ միայն եզրակացություն է սահմանադրական անփոփոխելի հոդվածների վերաբերյալ առնչությամբ, ինչպես նաև միջազգային պայմանագրերի մեջ հակասություններ չունենալու առումով, այլ առհասարակ ընդհանրապես սահմանադրության փիլիսոփայության սահմանական բոլոր դրույթների հետ կապված։ Իսկ այստեղ կարծում եմ համաձայն եք, որ հայեցողական որոշումների կայացման սպեկտրը բավականին մեծ է։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունենալով լիազորություն 200,000 ստորագրությունների պարագայում հրավիրել հանրակրվե, նրանք նույնպես չեն կարող իրացնել այդ իրավունքը նույն պատճառով։ Այսինքն ստացվում է, որ ոչ ուղիղ կերպով եւ ոչ էլ առաջնային մանդատ ունեցող պատգամավորների միջնորդությամբ հնարավոր չի կազմակերպել հանրակրվե։ Եվ այս փակուղային իրավիճակը բնականաբար ընդունելի լինել չի կարող այն խնդիրների համատեքստում, որոնք այսօր եւ ոչ միայն այսօր նշվել են արդեն, եւ սահմանադրության երկրորդ հոդվածը, որը անփոփոխելի դրույթ է եւ առնչվում է անմիջականորեն նրան, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ժողովուրդը պիտի հնարավորություն ունենա ընտրությունների միջոցով, ինչպես նաև հանրակրվեի միջոցով իրացնել այն, սա մեզ համար անբեկանելի սկզբունք է։ Չեք փոխելու միջազգային կառավարությունը։ Ես կարծում եմ, պետք է սպասենք, համենայն դեպս մենք ունենք այնպիսի տպավորություն, որ նախագահը
համերաշխ է այն մտածման հետ, որն ունի ինքնքայլի խմբակցություն։ Միջազգային կառույցների հետ կապված մտահոգություն ունեք, որ հարաբերությունները կլարվեն վերջին հանդիպումը երեք դեսպանների հետ, կարող եք մանրամասներ փոխանցել տպավորությունը ինչպիսին էր, հաշվի առնելով, որ այսօր արդեն Վենետիկ դիմելու հայտարարություն եղավ մոնիտորինգի կողմից։ Հանդիպման մանրամասների մասին շատ բան ասել չեմ կարող, որովհետև ինքս զբաղված եմ եղել ուրիշ աշխատանքներով, բայց որքանով տեղյակ եմ, հանգամանալից ներկայացվել է մեր միջազգային գործընկերներին այն ճանապարհը, որով մենք պատրաստում ենք հանգուցալուծման գալ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված ճգնաժամի վերաբերյալ, և կարծես համընդհանուր ըմբռնում կա, թե ինչպիսի ես այդպիսի տպավորություն այս պահին չունեմ, ինչպիսի զարգացումներ կլինեն կտեսնենք, բայց այն շեշտադրումները, որը անում ենք մենք ինքնքայլի խմբակցությունը այս հանրակրթվի համատեքստում, սահմանադրության անփոփոխելի դրույթի համատեքստում, ժողովրդավարության ինքնիշխանության համատեքստում և ժողովրդի կամքը կամ արտահայտումը անբեկանելի դարձնելու համատեքստում, ես կարծում եմ, որ որևէ խնդիր չի։ Եվ մեկ հարց, սահմանադրական, այո, սահմանադրական դատարանի միանգամից 7 ֆուտ տեղ է ազատվում, դուք ունեք արդեն քննարկված նախատեսված տեխնացումներ, որպեսզի կոլապս չառաջանա։ Մենք այդ հարցը նույնպես իհարկե քննարկել ենք, որովհետև եթե նման նախագիծ ենք ներկայացնում, ապա կանխատեսում ենք նաև հնարավոր բոլոր սցենարները։ Քննարկել ենք այդ սցենարը, բայց եկեք չշտապենք դեռևս և կտեսնենք, կան տեխնացուներ, կսպասենք իրադարձությունը։ Չեմ կարող այս պահին հրապարակել որևէ բան։ Շնորհակալ եմ։ Վահե Գրիգորյանի հետ պատերազմ